Ազարովի այսօրվա հայտարարությունը կարծես թե հանում է բոլոր հարցականները։ Ուկրաինան չի կարող հրաժարվել Ռուսաստանի այդ համագործակցությունից, որովհետև չկան այդ քայլի արդյունքում ակնկալվող վնասների փոխհատուցման աղբյուրները։ Կիևում այսօր հայտարարել է Ուկրաինայի վարչապետ Նիկոլայ Ազարովը։ Ազարովը ընդգծել է, որ Ուկրաինային որևէ փոխհատուցում ռուսական շուկան կորցնելու դիմաց չեն առաջարկել և կա մտավախություն, որ ռուսական շուկան կորցնելու դեպքում կփակվեն գործարաններ, մարդիկ կմնան առանց աշխատանքի։ Եվ ինքը եւ նախագահ Յանուկովիչը հանդիպումներ են ունեցել գործարարների եւ արմիությունների ներկայացուցիչների հետ եւ իշխանությունը կիսում է աշխատատեղեր կորցնելու նրանց մտավախությունը։ Սա շատ ծանր հարված կլինի Ուկրաինայի տնտեսությանը։ Իսկ սա դեռ մի մասն է բոլոր այն դժբախտությունների, որ սպասում են Ուկրաինան, եթե նա կորցնի ռուսական շուկան։ Իսկ Մոսկվան հստակ սպառնացել է. «Ստորագրեք ասոցիացիան մասին պայմանագիրը, ձեր ապրանքը կիրացնեք Եվրոպայում»։ Բացի այդ, Մոսկվան պայմանագրի ստորագրման դեպքում նաեւ աննախադեպ կբարձրացնի գազի և նավթի գին, այս մասին նույնպես Ազարովը ասել է Ուկրաինայի կառավարության նիստին։ Այս շրջադարձը դեպի Ռուսաստան իշխանություններին պարտադրում է Ուկրաինայի տնտեսության արդյունաբերության ոլորտը, ասել է Ազարովը, և ամենակարևորը, Ազարովի խոսքերով Յանուկովիչը հրահանգել է կառավարությանն արագացնել մաքսային միության հետ կապված տեխնիկական բոլոր հարցերը։ Բարի գալուստ, մաքսային միություն, արդեն կարող ենք ասել, թեև երկրի նախագահը նման հայտարարություն դեռ